Շատ հաճախ քաղաքացիներին հետաքրքրում է, եթե երեխան ծնվում է օտարերկրպետությունում, իսկ նրա ծնողները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, ապա ո՞ր եկեք քաղաքացիությունն է ձեռք բերում տվյալ երեխան։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիության մասին օրենքի 11-րդ հոդվածի համաձայն երեխան, ում ծնողները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, անկախ ծնվելու վայրից ձեռք է բերում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Երեխան, ում ծնողներից մեկը նրա ծնվելու պահին Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, իսկ մյուսն անհայտ է կամ քաղաքացիություն չունեցող անձ, ձեռք է բերում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Այն դեպքում, երբ ծնողներից մեկը երեխայի ծնվելու պահին Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, իսկ մյուսը օտարերկրյա քաղաքացի, երեխայի քաղաքացիությունը որոշվում է ծնողների գրավոր համաձայնությամբ։ Համաձայնության բացակայության դեպքում երեխան ձեռք է բերում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, եթե նա ծնվել է Հայաստանի Հանրապետությունում կամ եթե ծնողները մշտապես բնակվում են Հայաստանի Հանրապետությունում։